Այս մարդիկ փորձում են արժեզրկել եւ վարկաբեկել բոլոր այն մարդկանց, ովքեր զրոյից քարը քարի վրա դնելով, մետր առ մետր առաջ գնալով, աստիճանաբար կայացրել են անկախ Հայաստանն ու Արցախը, ակնհայտ է, առաջին քայլերին բնորոշ իրենց թերություններով եւ բացթողումներով հանդերձ։ Նրանց հիմնական նպատակը եւ թիրախներից մեկը նաեւ Ռոբերտ Քոչարյանն է ու նրա ընտանիքը, մարդ, ով իր անձնական օրինակով, իր գաղափարական եւ մարտական ընկերների հետ միասին պատերազմից դուրս եկավ հաղթող եւ որի ղեկավարությամբ կառուցվեց պետական համակարգ, որն այսօր իրենք փորձում են ոչնչացնել որպես անցանկալի հիշողություն։ Բայց հարցը անձերը չեն։ Խնդիրն այն է, որ այսօր երկիրը ղեկավարվում է մի խմբի կողմից, որը չունի բովանդակություն, չունի կարողություն, չունի ռազմավարական տեսլական։ Նրանք չեն տիրապետում պետական կառավարման հիմքերին, նրանք ձախողել են թե արտաքին քաղաքականության, թե անվտանգության, թե տնտեսության եւ թե հասարակական համերաշխության եւ արդարադատության ոլորտներում։ Եվ քանի որ չունեն իրական պատասխաններ, ամեն անգամ, երբ ընդդիմությունը բարձրացնում է կարևոր բովանդակային հարցեր, իրենք դիմում են